Այսօրվա մեր հատվածը պիտի առաջին քիրք Սաղմոսացեն բոլոր համարները պիտի գարտամ։ Երանելի է այն մարդը, որ ամբարիշներուն խորհրդի մեջ չգալեր ու մեղավորներուն ջամփում մեջ չգենար եւ ծաղր ընողներուն նստած տեղը չնստիր։ Հաբա անոր հաճությունը Աստուծո օրենքի մեջ է եւ ցորեկ ու քիշեր անոր օրենքին վրա կմտածե։ Անիգա ճուրի ջամփաները դնգված զարիվես պիտի լա, որ իր ժամանակին իր բդուղը գուտա։ Ու անոր դերևը պիտի չթափի եւ ինչ բան որ ընե պիտի հաճոյի։ Այսպես չեն ամբարիշները, հաբա մղեղի վես զորհովը գծրվե։ Այսօր համար ամբարիշները Թադաստանի մեջ պիտի չգրնան գենալ, ոչալ մեղավորները արդարներուն ժողովքի մեջ, վասնզի դերը գճաշնա արդարներուն ջամփան, բայց ամբարիշներուն ջամփան պիտի գործվի։ Առաջին Սաղմոսացը, որ 6 համարները կփաղկանա, սակայն լեցուն է նոր գդագարանի ողջամիտ վարդապետության վրա հիմնված ճշմարտություններով եւ սորվելիք շատ դասեր կան։ Մեր նույնալ պիտի լա հաջողության քաղտնիքը։ Գարտացված համարներուն լույսին տակ այս է մեր նույնը։ Հաջողության քաղտնիքը, հաջողություն։ Որքան լավ բան է հաջողությունը։ Պողոս առաքյալ Դիմոթեոսին գսե, գուզեմ ամեն բանի մեջ հաջողություն ունենաս։ Ամեն բանի մեջ, այո, խոսքին բուն իմաստով, ամեն բանի մեջ հաջողություն ունենա։ Մենք պետք է ամեն բանի մեջ հաջողություն ունենանք եւ այս ըլլալու համար չանք պետք է։ Եվ այսօրվա մեր նույնը որպես տասկ ուզեմ ներկայացնել մեր հոգևոր շինության, քաջալերության, մխիթարության եւ զորացման համար։ Չանք ու աշխատանք կգարոդի։ Գաբեցողություն պետք է։ Հաջողություն ցերծելու համար դրված ժամանակը գորուս չենք սեբեր։ Հաբա շա։ Երաժիշտը իր երաժշտության մեջ, իր կորձի ասպարեզի մեջ հաջողություն ցերծելու համար ժամեր կդրամատրե։ Աշակերտներ չանք չեն խնայեր, մանավանդ անոնք, որոնք նպատակ ունին դեղը հասնելու համար, ամեն չանք գտապեն, քիշերը ցերեկին ալ գխարդեն, որբեսի պետք եղած գիտություններ հավաքեն եւ օր մնալ լավ կորցմը ունենան։ Առանց աշխատանքի, առանց չանքի հաջողություն ցերծել կարելի չէ։ Քրիստոնեական կյանքի մեջ ալ, եթե գուզեք հոգևոր կյանքի մեջ, հաջողություն ցերծել գա եւ նաեւ ցախողության մեջ ապրիլ գա։ Մեր ցերկն է, որ մեկը գնդրենք։ Ով գուզե կյանքի ովևէ մեկ մարզի մեջ ցախողություն ունենա, ոչ ոք։ Ուրեմն հարցումը հետևյալն է. գուզես հոգևոր կյանքի մեջ հաջողություն ունենալ, քեզ գեհետաքրքրե այս մեկը։ Եվ եթե ուզենք գիտնալ հաջողության սահմանները, կրնանք վերնակիր մտալ, Աստուծո ուզած տեղը գտնվելն է։ Անոր օրհնությունը հանգչիլն է։ Երբ հավատացյալը Աստուծո ուզած տեղը կգտնվի, ան հաջողության մեջ է վստահ։ Հոգ չէ թե ինչպեսի բարականերու մեջ կգտնվի։ Գապ չունի։ Աստուծո օրհնությունը հանգչիլ կնշանակե, որ մեկը Աստուծո ծրագիրներու մեջ բաժին ունի, անոր գամքի մեջ գկալե, այս է Աստուծո օրհնությունը,
Եվ ոչ թե նյութական բարիքներ լավ ապրիլ, այդ չէ։ Այսօր անհավատ միլիոնադերներ կան։ Ինչ պետք է ասենք անոնց համար, Աստված զիրենք օրհնած է, անշուշտ ոչ։ Եվ այս Սաղմոսացը, որ գարտացինք, մեզի կորցնական քայլերու մասին գխոսի։ Առաջին ժխտական բաժանումն է, փանեմը բաժնվիլ։ Երանելի այն մարդը, որ ամպարիշներու խորհրդի մեջ չկալեր, ամպարիշներու խորհրդի մեջ չկալեր։ Ջամփամը գծցնեոս, մեղավորներու ջամփում մեջ չգենալ։ Նոր գդագարանի մեջ հստակ կտեսնենք, մեր դերնալ խոսեցավ երկու ջամփաներու մասին։ Երրորդ ջամփամը գոյություն չունի։ Արդարներու ջամփան, այն ջամփան զոր գնդրեն մարդիկ են, որոնք արդարությամբ կգալեն եւ արդար Աստուծո հետ կգալեն։ Նաեւ մուշ ջամփան ամփարդավաններու կամ ամփարիշներու ջամփան։ Ամփարիշտ բարը մի խորիկ թե շատ վատ վիրավորիչ բար մնե։ Ամփարիշտ մեղավոր կնշանակի։ Մեղավոր բնություն գրող կնշանակի։ Ուրեմն Աստված հստակ կնե։ Արդարը ժխտական որոշում պետք է առնե եւ մեկ ամփարիշներուն մտածելագերբին պես չմտածե։ Ինչ է ամփարիշներուն խորհուրդը գեր ու խմե։ Ամեն բան հոսե։ Կադաստան երկինք ադինչ արասպել է եղեր։ Մարդը մերդել են ետքը եղեր Աստուծո առջև պիտի գնա հաշվետվության համար։ Անիկը վախցնելու համար մեջտեղ հանեցին, որպեսզի մարդը վախով ապրի։ Եթե անիկը վախի համար մեջտեղ ելած է, Երանի այդպես լար, մարդիկ անվախ կապրին։ Այնպես որ մի հավատար այդ բաներուն։ Հոս, գեր, խմե, թիզե, աշխարը բդդե եւ վերջ։ Անոնց ջամփան գայենի ջամփան։ Գայենի ջամփան։ Եվ առաքյալը գսե վայ անոնց, որոնք գայենի ջամփով գերտան։ Գայենի ջամփան Աստուծո գամքին հագարագիլ է։ Ոչ քու ուսածդ, իմ ըսածս պիտի ըլլա։ Ես ինչ որ գորոշեմ, ինչ որ գմդածեմ, ինչ որ պիտի անեմ, ներկայիս եւ աբակայիս այդ պիտի լա վերջագետ։ Թուն մեկկոմ, քու ուսածդ չէ, այս է գայենի ջամփան։ Երկրորդ ջամփան ամփարիշներուն, մեղավորներու ջամփան։ Անոնց մեջ կգալեն, այս ջամփան լայն ու ընդարձակ է։ Թեպի թժող դանող ջամփամն է։ Մարդիկ հավատան կամ ոչ, փեմերեն քարոզի կամ ոչ, թժող իրականություն է, Հիսուս ինք խոսեցավ։ Ճիշտ է, որ եբրայերեն Յոհաննեն բարը, որ թժող Հրեաստանի մեջ ծոր մներ, ճիշտ է ադիգա, հոն աղդոտություններ գտապեին գայրեն 24 ժամ վարած է, Հիսուս այդ վայրը արավ և օրինակ պերավ, որ հավիդենականության մեջալ այդպեսի վիճակ մգա։ Անոր համար գսե, որդը չմերնիր ու գրագը չմարիր։ Հոն բիդի լալ ու ագրաներ գրջդել։ Այս ճամփու մասին Հիսուս հստակ խոսեցավ։ Գսե Մատթեոս 7-րդ գլուխի մեջ 13-14 Նեղթրդեն ներս մտեք։ Նեղթրդեն ներս մտել չէ ջանում, Աստված եթե ինձի ընդրած է, ուզեմ չուզեմ օրը պիտի մտնեմ։ Եթե այդ տեսակ բան մլար, բադ վերջեր դար։ Մտեք գսե։ Թուն պիտի մտնես, ընդրություն է թուն գնդրես։ Նեղթրդեն ներս մտեք։ Բասնսի լայն այն թուրը ունտարցակ այն ջամփան, որ թեպի գորուստ կդանի, և շադավոր են անոնք, որ անգե գմտնեն։
լեցու, շադավոր, անթիվ, մեծամասնությունն են։ Բասնզի նեղը այն թուրը ու նեղված կը այն ճամփան, որ թեպի գյանք կդանի, ու քիչավոր են անոնք, որ զանիգա գկտնեն։ Եվ ամբիչապես յետ կգսե 15-րդ համար, զգուշ կեցեք սուտ մարգարեներեն, որոնք ցեզի գուքան ոչխարի հանդերձներով, սակայն ներսեն հապշտագող քայլերեն։ Ինչու համար այս խոսքեն յետքը ամբիչապես գսե զգուշ եղեք սուտ մարգարեներեն։ Որոնք են սուտ մարգարեները, անոնք են, որոնք գսեն, ինչպես որ բոլոր ճամփաները թեպի հրոմ կդանի, այնպես ալ բոլոր ճամփաները թեպի երկինք կդանին։ Բոլոր գրոնքները անխդիր թեպի երկինք կդանին, այնպես որ մտահոգվելու պետք չկա։ Միշտեր այդպես չէ, զգուշ եղեք գսե։ Մեկ երկու ճամփա կա։ Արդարներուն ճամփան, նեղ ճամփան եւ լայն ճամփան, ամփարիշներուն ճամփան։ Դարձյալ երրորդ ճշմարտություն, անոնց ըրածները չներ։ Գսե երանելի այն մարդը, որ ամփարիշներու խորհրդի մեջ չկալեր ու մեղավորներուն ճամփու մեջ չգենար։ Եվ ծաղր ընողներու նստած տեղը չնստիր։ Անոնց ըրածները, անոնց բես չվարվիր, անոնց պես չմտածեր, այլապես ինչպես հայտնի պիտլա, հավատացյալը ոչ հավատացյալ են, հայտնի եղող բանը այն է, որ մեկը ամեն գիրակ եկեղեցի կհաջախ է, բույսը ոչ, ովևէ կապ չունի, լավ է եկեղեցի երթալ, դունը նստել են լավ է, Աստծո խոսքը գլսես, բայց այդ չէ, ադի նշան չէ։ Պետք է հսկա դարբերություն մգա։ Ուրեմն անչատում մգա, ժխտական բաժանում մգա։ Աշուշ, եթե միայն այս համարը առնենք փարացիորեն առանց փախտadելու նոր գդագարանի ողջամիտ վարդապետության հետ, այն եզրակացության պիտի քանք, ուրեմն ես մեգուսացած լերան քակաթը առանցին ապրիմ, մեկու հետ կապ չունենամ, ոչ, այդ չէ։ Այնպես որ Տերը հստակրավ իր հետևորդներուն բադվեր տվավ ըսելով քացեք, ուր երթակ, աշխարհի մեջ, քացեք, ավետարանը քարոզեցեք, բարեբախտաբար աշակերտները հնազանդեցան այդ բադվերին, եւ այսօր ավետարանը մեր ցերկը հասան։ Ուրիշ տեղ մգսե ցեզ գղրգեմ, որպես ոչխարներ ուր քայլերու մեջ, երթալ գա, այնպես որ եթե հավատացյալը աղ է, լույս է, ուր պիտի լուսավոր է, ուր համ պիտի դա մարդոց, ինչպես պիտի հրաբուր է, ուրեմն հավասարակշռությունը բահենք եւ ամեն բան իր տեղը տնենք, հոս գխոսի, որ չի խորհինք անոցպես, մեր ծրակիրները աստվածահաճո ըլլան, ոչ թե ամփարիշներու պես գեր խմե եւ քոանցիտ համար ապրիլ, այնպես որ գանչված ենք թեպի մարդոց երթալու եւ աղ ու լույս ըլլալու։ Հոգևոր կյանքի մեջ աճելու համար արգելքներ կան, այդ բաներեն պետք է բաժնվենք, ինչ բանն է, որ քեզ յետ կբահե Աստծո մոտենալը, այն բաները, որոնք քեզ քու առաքելութենետ կերացնեն, պետք է ուրանաս, այս կնշանակե ամփարիշներուն խորհրդի մեջ չկալեր, այսինքն անոր հետ կորց չունենալ, այդ բաները, որոնք քեզ յետ կբահեն Աստծո, պետք է դուրս հանես, հերանաս անոնցմե։ Դարձյալ ճշմարտությունը, որ հոս գարտացինք, Աստծո օրենքի վրա կմտածի, գսե հաբա անոր հաճությունը Աստծո օրենքի մեջ է, եւ ցորեկ ու գիշեր անոր օրենքի վրա կմտածի։ Որքան կարևոր է սիրելներ այս օրերու մեջ, որ մարդիկ կորձիկ մունին իրենց ցերկերու մեջ, որում միջոցով բիտկերնին գրմփագոձեն ժամերով, հոս գլեցվի աղբերով, որքան կարևոր է, որ հավատացյալին խորհուրդները Աստծո խոսքով լեցվի, Աստծո խոսքով։
Մաքուր, խորհուրդները մաքուր գլան։ Թուրսեն եկած չար խորհուրդներուն գրնան հաղթել, բայց հիմա քերին դարձած են իրենց ցերկը բռնած կորձիկին, որովհետև հոս լեցված է, գապված է, չեն գրնար ցերփազատվիլ, որովհետև հոս ամեն բան հոս է։ Գուզես, եթե չես հավատար ասածիս, օրը փորձե, ըսե այսօր սելֆոն ըսվածը, Facebook ըսվածը, թիմադեդրը, բիդի չի կործած եմ։ Փորձ մարը։ Փորձ մարը։ Չիղերդ խանգարվելու գսկսի, շաքարունի շաքարդ կպարսանա, փորձ մարը եթե գուզես։ Ըսե այսօր վերջացավ իրա, փորձ մա բիտեմ նայմ ինչպես պիտի ըսկամ։ Մարդիկ գապված են անդորամար աստուծո խոսքով պետք է մեր խորհուրդները բաշարը լան հոն ամփարենք զինամթերքը լեցունը լա աստծո խոսքով Հիսուս որդի մարդո լալով հոս քրվածով հաղթեց մենգալ քրվածով պիտի հաղթենք երբ որ հոս լեցուն է աստուծո խոսքով չարին արձակումները ինչպես պիտի դիմակրավենք եւ հաղթական դուրս գանք եթե աստծո խոսքը դեղ չունի հոս այն միտքի մեջ ուր աստուծո խոսքը դեղ չունի այդ միտքը սատանային ֆաբրիկան է հոնդեղ են գարդատրե ինչ որ գուզես գարդատրե այնպես որ երանի թե մենգալ մեր հաճությունը աստուծո օրենքին վրա լա երկրորդ համարի մեջ ճշմարտությունը գա որ անուրանալի է եւ բոլորիս պետք է անոր հաճությունը գսե այս բառը հաճությունը աստծո օրենքի մեջ է հաճություն հավատացյալը աստծո խոսքեն հաճույք պետք է առնե հաճույք պետք է ուրախալա ուրախանա քոհանա ես գուշտեմ ախբերով չեմ սպաղվիր գուշտեմ մեր հոգվուն ջաշը պետք է ուտենք Հիսուս չսավ մարդ միայն հացով չաբրիր ուտելիքներով հաբա խոսքով գաբրի երբ պետք է ուտենք այս խոսքը եթե ցեզի հարցնեմ վերջին անգամ երբ ջաշրիկ եւ ասես օ գարցեն 4 ամիս մանցավ 4 ամիս առաջ ջաշրերը գանակ մեգը լավ ինչու համար աստծո խոսքը երեք ամիս առաջ համար բգարտացի կամ շաբաթը մեկ ինչու համար աստծո խոսքով մեր հոգիները չսնուցանենք անով աճինք որտեվ աստծո խոսքով է որ զասված կդաշնանք անոր գամքը կհասկանանք ինչ կուզեան մեզ կհասկանանք եւ նաեւ ուրիշ ճշմարտությունը հաճողության առնչությամբ բդղապեր կյանք անիգա չուրի ջամփաները դնգված ծարի վես պիտլա որ իր ժամանակին իր բդուղը գուդա չուրի ջամփաները դնգված ծարի վես միշտ կանանչ են միշտ կանանչ անոնք որոնք գիտեն քյուղերը կացած են ուր քեդեր կան մենք Հունաստան շատ կերտային քյուղը վերը քեդերուն 4 կողմ, 2 կողմեր ասպես միշտ կանանչ ծարեր կային, միշտ չուրեն գարներ իր սնունդը երբ ժամանակը կա բդուղ պիտի դա եւ նաեւ հոս կդեսնենք ժամանակին գսորվիկ թե բդուղ քաղելը ժամանակ ունի մենք միշտ կցանենք սակայն ժամանակը երբ կա անպայման պիտի քաղենք որտեղ խոսքը մենք խոսքով ալ գցանենք անպայման բդուղ պիտի դա խոսքը բարաբի հետ պիտի չդառնա ինչ բան որն է պիտի աճողի գահավատանք այս ճշմարտության երբ մեկը ամփարիչներու խորհրդի մեջ չկալեր ծաղրնողներու նստած տեղը չնստիր աստուծո խոսքեն հաճույք կառնե այդ մարդը
Աստուծո գամքին համացային կործեր ընելով պիտի հաճողի եւ ոչ թե իր ցանկությունները կոյացնելու համար։ Այո, անպայման պիտի հաճողի։ Եվ գուզեմ որպես օրինակ բերել երկու անձերու։ Մեկը հաճողեցավ, մյուսը ցահողեցավ։ Առաջին անձը, որ գուզեմ ցեզի ներկայացնել, Հովսեփն է, 5 դագարանի մեջ։ Ասոնք թեր 5 դագարանի ժամանակի մեջ ապրեցան, այդ ժամանակաշրջանի մեջ, որ շատ դժվար էր։ Հովսեփ ինչ վիճակներ անցավ։ Բայց ուր հասավ, հաճողեցավ, աշուշտ, հաճողեցավ։ Նեղությունները, դժվարությունները, դարաբանքները իր հարազատներուն կողմէ ոչ թե թշնամիներ են, լրությամբ Աստուծո հաստատվեցավ եւ դեղ մի եկավ, որ Հովսեփ երկրորդ փարավոն եղավ։ Իր ժողովուրդը սովեն ազատող եղավ, փրկիչ եղավ։ Ինչու համար հոս Աստուծո հետ կապված էր, գխորեր, գմտածեր, իմ հայրերուս Աստվածը, Աբրահամի, Հակոբի, Իսահակի եւ այլն, միշտ գմտածեր, միտքը վերներ, առաքյալն ալգսե, քանի որ Քրիստոս հետ հարություն արիք, վերի բաները մտածեցեք, վերի, ուրեմն հաճողեցավ, փառավոր հաղթանակ մտարավ իր բոլոր դժվարություններում վրա։ Իսկ մույսը, որ ցախողեցավ, Սամսոնն է, թադավոր մներ, թադավոր եւ ինչ աստիճանի հասավ, աչքերը գուրցուցին եւ այդ չաղացքի քարը գդարցներ, ձաղրանքի արարգա դարձավ, խրախճանքի ժամանակին կանչեցեք նայենք այդ Սամսոնը, թող մեր արջևը խաղա քիչմը, բարե վրան խնդանք, ինչ մեծ ամոթ, ինչու համար, որտեղ ամփարիշներուն ջամփուն այդ խորուրդը, այդ մտածելակերպ ուներ, չհերացավ այն բաներեն, որոնք զինքը Աստծուց մե հերացուցին։ Թալիլային հետ ինչ կորձ ունիս, փղշտացիներուն հետ, Աստված հստակ գրած էր, անոց հետ խնամություն չկա, գրաբաշտեմ, ես շատ սիրեցի, ուր գտնեմ անա քեղեցիկ աղջիկ, ծնող կսի մեր ժողովրդի մեջ չկա փղշտացին անթլփատներուն, անոնք գրաբաշտեն, ոչս, ուզեմ կացեք ինձի արեք, և դեղ մասա, որ ամեն բան գործնցուց, պատճառը ամփարիշներու խորհրդի մեջ կալեց, իր ցանկություններուն մեջ կալեց եւ մորցավ իր հայրերուն Աստուծո գործերը։ 4 եւ 6 համարներու մեջ եւս կարևոր պատկամ մգա բոլոր անոց, որոնք Աստուծո ջամփում մեջ չեն կալեր։ Վասնզի գսե 5-րդ Ասորամար ամփարիշները 4-րդեն գարտամ, այսպես չեն ամփարիշները, հաբա մղեղի պես զորհովը գծրվե։ Ասորամար ամփարիշները Թադաստանի մեջ պիտի չգրնան գենալ, այսինքն պիտի չգրնան դոգալ, առաքյալ գսե ամեն լեզու պիտի կոծվի։ Ոչ ալ մեղավորները արդարներու ժողովքի մեջ, գապ չունի, երկու ջամփաներ են, մեկը մյուսին հետ գապ չունի, բասնզի դերը գճանչնա արդարներու ջամփան, բայց ամփարիշներու ջամփան պիտի գործվի։ Մեղավորներու ջամփան գհիշվի, ինչպեսի ջամփամն է, հիշեցինք, Գայենի ջամփան, Նոյի օրերու մեջ աբրո մարդոց մդայնության ջամփան։ Ուրեմն այս ջամփաներն մեկտի պիտի գնաս, պատկամը այս է քեզի այսօր։ Ընտրությունը քուգը դες չեմ գդարը ստիպել։ Դիկնոչս չեմ ստիպել, որ այս ջամփում մեջ են կալե։ Ազատ ես, ասված գոչ կնե, գնդրես, գիշեր ու ցերեկ անոր խորհուրդներուն վրա մտածես։ Ուրեմն որպես քրիստոնյաներ մեզի հաջողություն կնշանակե այս գարջ կյանքին ընթացքին Աստուծո ուզած տեղը
ըլլալ, անոր ծրագիրներու մեջ բաժին ունենալն է։ Հարցը գուզենք, թե ոչ կսես, չէ, ես այդ տեսակ բաներուն հետ միտքս աստքայնալ չեմ հոգնես, ես եկեղեցի գերտամ կուքամ ամեն գիրագի, բարդագանությունս կգադարեմ ու վերջ, ասիգա սուտ մխիթարություն է։ Գուզես, աչկերըտ երգիկ պանաս, պետք է, դերոչի հետ կալես և ընդրես, անոր խոսքը քու հաջությունը ըլլա։ Մեղքը ընդրող և անոր մեջ աբրող մարդուն, եթե ասես այս աշխարհի մեջ հարստություն թիզելու համար, վայելելու համար, մասնակետ մի եկած և տասախոսություն մը բիդիոն է, փյուրավորներ բիդի երթան, բաց ագանչներով մդիկ բիտնեն, ինչպես կրնամ ես հաչողություն ծերծքել, թրամ գա, ինչպես, սագայն, որքան ալ մդիգնեն, և իրավ հաչողին, անոնց հաչողությունը մինչև կերեզման է։ Իսկ հավատացյալին արձանագրած հաչողությունը թե հոս ինքը ուրախ պիտի բահե, խաղաղ և թե հավիտենականության մեջ։ Երանելի այն մարդը, որ ամպարիշներու խորհրդի մեջ չկալեր ու մեղավորներու ջամփու մեջ չգենար և ձաղը ռնողներու նստած տեղը չնստիր, հաբա անոր հաջությունը Աստուծո օրենքի մեջն է։ Գիտեք երանելի ինչ կնշանակե չէ, երջանկահոգի, մեկը, որ երջանիկ անցմն է, երջանիկ անցմն է։ Հիմա եթե ցեզի ասեմ, եսօրեն վերջ մեր երջանկահոգի թորքոմին բիդայցել եմ, բիդսեք մեղա քերեզման բիդայցելես, ոչ, թորքոմ եղբայրը հավատացյալ մնե, որ իր գնոջ հոգ կդանի, բայց երջանիկ անց է, երջանկահոգի է, ներքին խաղաղություն գվայել է, հոս, երբ Հիսուս խոսեցավ 5-րդ Մատթեոսին 5-րդ գլուխի մեջ երանի ողորմածներուն, երանի խաղաղություն ընողներուն, երջանիկ անձեր են անոն, հոն մերելներուն չի խոսեցավ, ողջ մարդոց խոսեցավ, հոս երջանիկ կլաս, անցըտ երջանիկ կլա, երանելի այն մարդը, երջանիկ է այն մարդը, որ ամպարիշներուն խորածը չի խորիր, անոնց մդայնությունը չունի, գեր խմեթիզե ապրե վերջացավ, հաբա իր հաջությունը Աստուծո օրենքի մեջն է։ Դերը ցեզորտն է, իր շնորհքի մեջ բահե երանի թե մենք հաջողություններ ցերկ ցկենք, մինչ գաբրինք դերոջ հետ իր փառքին համար, ամեն։ Վերջավորության բիդերքենք 276-րդ երգը, Քեղեցիկ երգ մնե, վերջին դունը ոտքի վրա և աղոտքով բիդի շարունակենք։ Ես կջամփորդեմ լուսո մեջ բայձար, ցորերու մեջ են լերներու վրան, Հիսուս ըսած է ես քեզ չեմ մոռնար, հարցը մենք չմոռնանք, մեր միտքը չհեռանանք։ Երրորդ տունը ոտքի վրա, 276 Ես կջամփորդեմ լուսո մեջ բացր, ցորերու մեջ են լերներու վրան, Հիսուս ասած է, ես քեզ չեմ մոռնար, խոստումներ հաստատ միշտ կմնան, երկնային արե, հոգիս կողում է ասամանլուս, Հալելույա, երգե մարդար է, իր պարտավին յան իմ սեիս,
վրատե իրեն մոտ գարնեմ հաստատ կայլեմ Երնային արև հոգիս կողով է ասամանուս Հալելույա Գերտե մարտարե իր պարտավիդյան իպսե Հիսուս Այցար լուսով մեջ միշտ ուրախ սրտով կհառաջանամ թեպերին դու Հարկանով իրեն կգալեմ իր քով արևին մեջի սիրույն անուր Երնային արև հոգիս կողով է ասամանուս Հալելույա Գերտե մարտարե իր պարտավիդյան իպսե Այո Տեր Հիսուս, մենք քու գտենք թուն մերն ես, շնորհակալ ենք Տեր, որ մեր կյանքերը հեղաշրջած ես և մեր սրտերուն մեջ գթակավոր ես։ Շնորհ Տեր, որ բաժնվենք այն բոլոր բաներեն, որ մեզի քեզ մեկը հեռացնեն, և մեր խորհուրդները, մեր հաճությունը քու խոսքիդ վրա ալլա։ Այդպեսով պիտի ճանչնանք քու կամքդ և քու բոլոր ծրագիրներդ պիտի հասկանանք։ Օգնե մեզի, որ մեր կյանքերը քու ուզած տեղը դլան և այսպես մենք ալ Տեր հաջողություններ ցերծենք և քու անվանդ բադիվ բերենք։ Արձակես մեզ քու խաղաղությանդ, փառքիդ համար կխնդրենք։ Ամեն։